մեզի ցեզի մեծ ավետիս Քրիստոս հայրավ իմերելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի նրա անունը փառավորվի Շքան օրհնյալ ուրախ օր է սա քուրեր եղբայրներ ջան որ է ժամանակի մեջ փաստվա որ Քրիստոսը հարություն առավ ու իրաններին պիտի արտարացնե Այն մարդիկ, որ գնացել են այդ ճանապարհով Քրիստոսի հավատքով լցված, սպասում ենք այդ օրվան, քուրեր եղբայրներ ջան։ Այդ օրը պետք է գա ու չպետք է ուշանա։ Այս խոստմունքը նրանից է, մեր կողմը նայենք, մենք պատրաստ լինենք այդ հարությանը Քրիստոսի հետ մեկանալուն։ Մեկ երկու տեղ կուզեմ կարդալ ավետարանից, որից հետո կգանք Տիրոջ առաջ աղոթքով։ Երբ որ Տերը արդեն հարություն էր առել եւ աշակերտներն եկան գերեզմանում մարմինը չգտան Ղուկասու ավետարանի 24-րդ գլխում այսպես է գրված եւ եղավ երբ որ նրա համար շատ հիացել էին ահա երկու մարդ հասան նրանց լուսավոր հանդերձներով եւ երբ որ նրանք ահով լցվեցան իրանց երեսները դեպի երկիր խոնարհեցրին նրանց ասեցին Ինչ է կենտանին մեռելների մեջ որոնում, այստեղ չէ, այլ հարություն առավ։ Այո, քուրեր եղբայրներ, այդ հրաշալի, այդ խոստմունքը, այդ մարգարական խոսքը տեղի ունեցավ, եւ մարդիկ աշակերտներն առաջինը իհարկե տեսան ու մեզի վկայեցին, մեզի փոխանցեցին, ինչպես Հովհաննես Առաքյալը ասում է, եւ սա գրում ենք ձեզ, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Բայց քուրեր եղբայրներ, մի փոքր տեղ եմ ուզում հիշեցնել, որ մենք գիտենանք, որ այս կյանքի մեջ չարչարանքներ ունենք։ Մի քիչ դժվարություններ կունենանք։ Պողոս Առաքյալն ասում է, արժանի է չեն այդ չարչարանքները բաղդադվելու գալու փառքի հետ, բայց համբերողներ լինենք։ Ինչպես Քրիստոս իր առջև դրված չարչարանքների համար երկինքից երկիր իջավ, Մարտացավ, չէ, ասու կերպարանքում լինելով, մարտացավ, որ մեզ համար ճանապարհ պատրաստ է դեպի հայրը, այսօր էլ մենք զինվենք այդ համբերությամբ, այդ չարչարանքները կլինեն, այդ դժվարությունները կլինեն, բայց գնալով թող մեր հավատքը հաստատվի, եւ այս ամեն, նայեք, ամենամեծ պատերազմը, այդպես տեղի ունեցել Գողգոթայում, խաչի վրա, քուրեր եղբայրներ, երբ որ Հիսուս այդ խաչելության ճանապարհը անցավ եւ դրա որոշումը կայացվել է Գեթսեմանում երբ որ աղոթք էր անում չէ ասում էր հայր եթե կարելի է բաժակը մեկտի գնա բայց թող քո կամքը լինի եւ այսօր Աստված մեզ պատվիրում է մեկ բան մենք էլ կանցնենք այդ չարչարանքները ասում է Տերը արթուն եղեք աղոթք արեք մենք էլ կանցնենք մենք էլ կդժվարանանք բայց արդյունքը պիտի լինի հավիտենական կյանքը հարությունը Քրիստոսի հետ Թող Տիրոջ անունը փառավորվի, գանք Տիրոջ առաջ խնդրենք այսօրվա պաշտամունքի ընթացքի համար Amen.
Տիրոջան, բարով եք, քրոջան, բանջան։ Իրոք այսօր ամենամեծ տոնն է քրիստոնյայի համար, որովհետև ամենակալ Աստված իր գործը ավարտին հասցրեց այս ժամանակահատվածում։ Այսօր ամբողջ քրիստոնյա աշխարհը մեկ-մեկին այդ մեծ ավետիսն է տալիս։ Քրիստոս հայրավ իմ եղելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոս։ Ռուսերենի մեջ հետևյալ կերպ է հնչում։ Մի քիչ տարբեր է մեր հայերից։ Իրանք ասում են Քրիստոս Վասկրես, պատասխան հետևյալն է, Վայսին է, Վասկրես, իրական հարություն է։ Իրեն անունը փառավորվի։ Եվ այսօր կուզեի խոսքս հետևյալից սկսել։ Եսայի մարգարության մեջ մենք կարդում ենք հետևյալ տողը 26-րդ գլխի 8 համարի մեջ գրված է հետևյալը. Ինչ է ասում Եսային 750 տարի առաջ նախքան Քրիստոսի ծնունդը։ Տեր քո անունին ու քո հիշատակին է ցանկանում մերոքեն։ Այսօր հիշատակած օր է։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, ինչ պիտի հիշենք մենք։ Հիշում եք, երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ, Պողոս առաքյալը խոսում էր հետևյալի մասին ասելով, որտեղ քան անգամ որ այս հաց ուտեք, այս բաժակ խմեք, Տիրոջ մահը պատմեք միջև որ նա կգա։ Այսօր եղբայրս քույրս առաջինը ուզում եմ որպեսզի ես եւ դու հիշենք հետևյալը, որ մենք մեղավոր ենք։ Կարդում ենք Սուրբ Գրքի մեջ, ուշադրություն դարձեք Հռոմեացիս 3:11 համարի մեջ գրված է. Արտանը չկա, մեկն էլ չկա։ Նույնը Հռոմեացիս 5:12-ի մեջ գրված է. ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքիցը պակասեցան։ Սաղմոս 2:53-րդ Սաղմոսի 3-րդ համարի մեջ ասում է. բարի գործող չկա, մեկն էլ չկա։ Եվ առաջի Հովանու 5-րդ առաջի Հովանու առաջի գլուխ 8-9 համարն երբ որ մենք կարդում ենք այնտեղ գրված է, եթե ասենք մեղ չենք գործը, ստախոս ենք անում։ Այսօր քույրս եղբայրս ինչի համար ես համարները կարդացի, որովհետև Սուրբ Գրքի մեջ, երբ որ մենք նայում ենք, գրված է հետևյալը Հռոմեացիս 6:23 մեղքի վարձքը մահ։ Այսօր ես եւ դու դատապարտված ենք մահվան, բայց ամենակալ Աստված այնքան ողորմած եւ բարեկուտ գտնվեցավ մեզ համար, որ եղբայրս քույրս իր որդին զոհեց, որ ես եւ դու կյանք ունենանք։ Մենք շատ անգամ սա չենք հիշում, շատ անգամ չենք գնահատում։ Սիրելիս, ուշադրություն դարձեք, Աստված չի զոհվել արտարի համար։ Երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ, ուշադրություն դարձեք ամենակալ Տիրոջ խոսքը, ինչ է հորդորում ամենակալ Աստված ինձ եւ քեզ։ Երկրորդ Տիմոթեոս 3-րդ գլուխ, երբ որ մենք կարդանք, ինչ է ասում ամենակալ Աստված Պողոսի շուրթերով ինձ եւ քեզ։ Նայեք ում համար է զոհվե ինքը ամենակալ Աստված։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, սա գիտեք, որ հետին օրերում չար ժամանակներ կգան, որտեղ մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, անկուտ, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, անպարեսեր, մատնիչն, հանտուկն, գոռոզ, ավելի ցանկասեր, քան թե Աստվածասեր։ Այս մարդկանց համար ինքը ամենակալ Աստված իր որդին զոհել է։ Բայց այսօր մենք սա չենք գնահատում։ Ես այս մասին շատ անգամ ասում եմ, հետաքրքիր է, եթե այսօր անձնավորությունը իր ծնողի արածը չի հիշում, ինչ եք մտածում։ Կամ արածը չի գնահատում։ Եղել է պարականներ, որ զավակները ծնողներին մեղադրում են ինչում, ինձ ինչ է սարել։ Ծնողի կարողությունը այդքան է եղել, ծնողը կյանք է տվել։ Եվ եղել է վիճակ, երբ որ աղջիկը մորն ինչ ասե, մեկ դույլ կատ ես տվել, այն էլ հետ կտան։ Հիմի հարց եմ տալիս, ծնողի համար լավ էր այս պատասխանը կամ այս վիճակը։ Բայց քուրեր ջան, եղբայրներ ջան, ինչքան մեծ ցավ է ամենակալ Տիրոջ համար, որ Աստված մեզ այնքան սիրեց, որ մենք այդ չափի մեղավոր անձնավորություններ ենք, Աստված մեզ ողորմություն արեց։ Այսօր համար խնդրանքս հետևյալն է, որ ես եւ դու կարողանանք սա հիշել։ Ինքը ամենակալ Աստված իր որդին զոհեց ինչու համար, որ ես եւ դու կյանք ունենանք։ Հովաննես ավետարան 10-րդ գլխի մեջ գրված է. ես եկա որ դուք կյանք ունենաք։
Եղբայրներ, քույրեր, հարցը հետևյալն է, ինչ անենք։ Առաջինը պիտի հիշենք։ Եվ ես ուզում եմ կարդալ Սուրբ Գրքի մեջ հետևյալ տողերը նոր ուխտի զատքի վրա, որովհետև հին ուխտի զատիք է, որ մենք կարդում ենք Ելիս 12-րդ գլխի մեջ, ու նպատակը մեկն էր, ամենակալ Աստված Իսրայելին զատում էր, Եգիպտոսից դուրս էր հանում մեղքի կերությունից, եւ պատվիրեց, որ Հապիպ ամսի 14-ին այդ տոնը միշտ տոնեն, բայց միևնույն ժամանակահատված հիշեն, թե ինչ տառապանք են ապրել Եգիպտոսի մեջ։ Սիրելիներ, հին ուխտում ինչ էր տեղի ունենում։ Երբ որ անձնավորությունը մեղք էր գործում, գրված է, որ մոտենում էր Քանային եւ Քանան մեկ ձեռքը դնում էր մեղավոր անձնավորության վրա, մյուսը դնում էր զոհի վրա եւ աղոթում էր։ Խորհուրդը հետեւյալն էր, որ մեղքը մեղավորից պիտի անցներ դեպի զոհը եւ ըստ Աստծո խոսքի համաձայն զոհը պիտի մեռնեին։ Մեր զոհ եղավ Քրիստոս։ Բայց այդ զոհի արյունը չուներ իրավասություն մեզ արդարացնելու։ Երբ որ մենք կարդում ենք Եբրայեցիս 10-րդ գլուխ 11-րդ համար մեջ գրված է հետևյալ միտքը. եւ ամեն քահանապետ ամեն օր կանգնած պաշտոն է կատարում նույն պատարակներն է մատուցանում շատ անգամ, որ երբեք չեն կարող մեղքեր վեր առնել։ Բայց Աստծո խոսքի մեջ գրված է, բայց սա մեղքի համար մեկ պատարակ մատուցանելով մշտնջարապես նստեց Աստծո աչակոմը։ Այս չափի մեղքերի համար գառան այրունը զորություն չուներ եւ իրավասություն չուներ։ Պետք էր ավելի մեծ զոհ։ Եվ այդ զոհ եղավ ամենակալ Աստծո որդի Տեր Հիսուս Քրիստոսը։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այսօր մենք սա չենք հիշում։ Երբ որ մենք կարդում ենք Հովհաննես ավետարանի մեջ, ինչ էր ասում ամենակալ Աստված, Սուրբ Հոգին կուղարկեմ, որն էր բուն նպատակը, որ ցես կհիշեցնի։ Որն է հիշեցնելու, որ մենք մեղավոր ենք, բայց մեր մեղքի համար Աստված իր որդին զոհեց, որ ես եւ դու կյանք ունենանք։ Եվ միայն զոհությունով չվերջացավ, գիտեք, որն է կարևորությունը հարության։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, ուշադրություն դարձրեք, առաջինը, որ ամենակալ Աստված հարության միջոցով կամեցավ մարդկությանը փաստել սա է, որ մահը վերջը չէ։ Մահը սկիզբն է հավիտենության։ Ինքը ամենակալ Աստված իր որդու միջոցով ապացուցեց, որ կա հավիտենական կյանք, կա մեռելներից հարություն։ Երբ որ մենք կարդում ենք Պողոս առաքյալի խոսքերը, Կորինթոս եկեղեցու մեջ նայեք ինչ էր հորդորում Պողոս առաքյալ ասելով հետևյալը. եւ եթե Քրիստոս հարություն չի արել, ուրեմն ունայն է մեր քարոզությունը, ունայն է նաեւ ձեր հավատքը։ Հարությունը ամեն մեկից փաստեց, որ կա հավիտենական կյանք։ Ես շատ անգամ մեջբերում արել եմ Մովսես անձնավորությանը, որ իրեն հավատքի բարձակույն կետը սա էր։ Երբ որ Իսահակը պիտի հաներ զոհասեղանի վրա, ոչ թե լոկ մենակ ինքը հնազանդվեց ամենակալ Տիրոջը, այլ ինքը հավատում էր հետևյալին, թեպետև որից մեկտեղ չէր գրված մեռելներից հարություն։ Եվ Աստծո խոսքն ասում է, հավատքով Աբրահամ Իսահակը պատարակ մատուցեց, երբ որ փորձվեցավ։ Միացինը մատուցանում էր նա, որ խոսմունք ընդունել էր, որ ասվեցավ, թե Իսահակով քեզ զավակ կոչի, մտածելով, թե Աստված կարող է մեռելներից հարուցանել։ Այսօր շատ քչերն են հավատում այդ հարության։ Բայց սիրելիս, ուղղակի ուզում եմ, որպեսզի մենք կարողանանք հարության խորհուրդը հասկանանք։ Երբ որ մենք կարդում ենք ամենակալ Տիրոջ խոսքի մեջ, ուշադրություն դարձրեք, որն է հարության բուն նպատակը։ Հռոմեացիս 4-րդ գլուխ 25 համարի մեջ գրված է, որ մատնվեցավ մեր հանցանքների համար եւ հարություն առավ մեզ արտարացնելու համար։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, կա ներում եւ կա արտարացում։ Այսօր մարդը կարող է քոտեմ բազում անգամ մեղանջել, դու իրան ներես, բայց արտար լրիվ ուրիշ բան է։ Եթե դատարանը մեկին դատապարտում է որպես մեղավոր, ներում է, սա չի նշանակում, որ այդ անձնավորությունը մեղավոր չէ։ Բայց երբ որ հայտարարում են, որ դու արտար ես, արտարացված ես, որևիցե մեկը այլևս իրավունք չունի իրեն քննադատելու կամ մեղադրելու։ Այսօր Աստված իր որդի Քրիստոս հարությամբ մեզ ամեն մեկից արտարացրել է։
Շարունակության մեջ, երբ որ մենք կարդում ենք նույն Հռոմեացի 5-րդ գլխի մեջ գրված է հետևյալ տողերը, ինչ ասում ամենակալ Աստված 9-ից 11 համարների մեջ։ Ապա որքան ավելի հիմա, որ արտահայտած ենք նրա արյունովը, կփրկվենք նրա բարկությունից, որովհետև թե որ դեռ թշնամի ենք, Աստծո հետ հաշտվեցանք նրա որդու մահովը, որքան ավելի որ հաշտված ենք, կապրենք նրա կյանքովը։ Եվ ոչ միայն այսքան, այլ Աստծով էլ բարձրանում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծերովը, որով հիմա հաշտությունը ընդունեցինք։ Միայն արտարացումը չէր։ Քրիստոս հարություն առավ, որ ինձ եւ քեզ հաշտեցնի Աստծո հետ։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, երբ որ մենք նայում ենք վերջի մարգարեից հետո այդ անհաշտությունը կար, մեծ անդունդ էր, եւ այդ հաշտությունը տեղ ունեցավ Քրիստոս խաչի եւ հարության միջոցով։ Բայց դա ավելի քիչ է, որ մենք նայում ենք հետեւյալին, ինչ էր Քրիստոսի խաչելությունը եւ հարությունը։ Հռոմեացի 8-րդ գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք, նայեք ինչ ասում ամենակալ Աստված ինձ եւ քեզ, եղբայրս, քույրս, 34 համարի մեջ գրված է հետեւյալ տողերը. ով է որ դատապարտ է, Քրիստոս որ մեռավ եւ հարություն էլ առավ եւ Աստծո աշկոմն է, որ մեզ համար բարեխոսում է։ Այսօր մեր ամեն մեկ սխալի թերության համար, մեր պրոբլեմի համար ունենք բարեխոս, որ ամեն ժամանակատված ինձ եւ քեզ համար բարեխոսում է։ Երբ որ մենք կարդում ենք Եբրայեցիս թղթերի մեջ, նայեք նույն միտքն է բերում Պողոս առաքյալը ինձ եւ քեզ համար։ Կարդամ մեր բոլորի շինության համար 7-րդ գլուխ Եբրայեցիս 25 համարի մեջ գրված հետեւյալը. Ուստի բոլորովին կարող ենք փրկել նրանց, որ նրանով մոտենում են ասում, որովհետև միշտ կենտանի է, որ նրանց համար բարեխոսություն է անում։ Միշտ կենտանի է եւ բարեխոսություն անում է, եւ նույն միտքը ուշադրություն դարձեք Հովանու ավետարանի մեջ երկրորդ գլուխ առաջի Հովանու երկրորդ գլուխ առաջի երկրորդ համարների մեջ գրված է. Իմ որդյակս, սա գրում եմ ցես, որ չմեղանչեք։ Եվ եթե մեկը մեղանչե, բարեխոս ունի հոր մոտ Հիսուս Քրիստոս արտարին։ Եվ նա քավություն է մեր մեղքերի համար, եւ ոչ միայն մերիներին, բայց բոլոր աշխարհքին էլ։ Ինքը բարեխոս է հոր մոտ։ Այսօր քույրս, եղբայրս, Աստված իր որդուն լոկ միայն չուղարկեց երկիր, որպեսզի իրեն հզորությունը, իրեն մեծությունը կամ սերը կամ մեռելներից հարությունը ապացեր, որ կա հավիտենական կյանք, այլ ուղարկեց եղբայրս քույրս։ Առաջինը, որ մեզ արտարացնի, երկրորդը, որ մեզ ամեն մեկիս հաշտեցնի ամենակալ Տիրոջ հետ, եղբայրներ քույրեր, եւ երրորդը, մեզ ամեն մեկիս համար բարեխոս ունենա իրեն կողքին։ Մահը դարձավ հաշտության միջոց։ Բայց սա վերջը չէ, երբ որ կարդում ենք Պետրոսի թղթերին, նայեք Պետրոս ինչ միտք է ասում հարության վրա։ Առաջի Պետրոս առաջի գլուխ 3-4 համարների մեջ գրված է, այսինքն 3-րդ համարն եմ կարդում։ Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմության համեմատ մեզ վերստին ծնեց դեպի կենտանի հույսը։ Հիսուս Քրիստոսի մեռելների հարությունը առնելով։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, մեզ վերստին ծնեց դեպի կենտանի հույսը։ Հիսուս Քրիստոսի մեռելներից հարությունը առնելով։ Սիրելիս, այսօր ամենակալ Աստծո հարության բուն հիմքերից մեկը այդ վերստին ծնունդն էր։ Միջև մարդը չմեռնի, ինքը երբեք հարություն չի առնի։ Սիրելի քույր, սիրելի եղբայր, ուղղակի խնդրանքս հետևյալն է, հիշես։ Նորից եմ ասում, ինչն եմ հիշելու։ Հիշելու եմ, որ ես մեղավոր եմ։ Հիշելու եմ այն մեծ չարչարանքները, որ պիտի կրեի ես ու դու։ Եսայի մարգարեություն 53-րդ գլուխ, երբ որ մենք կարդում ենք, այստեղ մեր չարչարանքների մասին է խոսում Տերը, բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ, մեր անօրենությունների համար հարվածվեցավ, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ, նրա վերքերով մենք բժշկվեցանք։ Ինչքան ողորմած է։ Բայց մենք շատ անգամ սա չենք գնահատում եւ չենք հիշում։ Նորից եմ ասում։ Այսօր ոչ միայն ավետիսը մեզ ամեն մեկիս, որ Քրիստոս հարություն առավ եւ նստեց հորաչակոմը, այլ նաեւ
մեծ տոնը հիշատակած, որ ես էլ դու հիշենք, որ մենք դատապարտված ենք մահվան, բայց Աստված իր որդին զոհեց, որ ես էլ դու կյանք ունենանք եւ ալավել է։ Իրեն անունը փառավորվի։ Քրիստոս հայրավի մեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսօր ամբողջ քրիստոնյա աշխարհը միմյանց կողջունեն այս խոսքերով։ Բայց ամենակարևորը հետևյալն է, որ մարդուն բացվի այս իրականությունը։ Չլիներ հարություն, մենք մեր մեղքերի մեջ կլինեինք, արտարացում չէր լինի։ Ինքը հարություն առավ, որպեսզի մեզի արտարացնե։ Եվ
Երանի են մարդուն, որ այս իրականությանը հավատքի աչքերով գնահե։ Ես կմիանամ եղբայրներիս խոսքին եւ Հովանու ավետարանից որոշ դրվագ 20-րդ 20-ի առաջինից կկարտամ, իհարկե բոլորիս շատ ծանոթ տեղ է, բայց կուզեմ կիսվեմ այս խոսքերով ձեզ հետ։ Մենք այս օրերին միշտ կհիշենք Հիսուսի հրաշափառ հարության մասին, կպատմենք այդ մասին, կդավանենք այդ մասին, ինչպես ինքը պատվեր տվեց ու կսպասենք այդ օրվան մինչև որ ինքը գա։ Եվ իրակ գալը հեռու չէ, շատ մոտ է։ Ուրեմն Հովանու 20-ի առաջինից Մեկշաբթի օրը Մարիամ Մագդաղենացին առավոտ դեռ չլուսացած գերեզման կերտաուկը տեսնե, որ քարը գերեզմանի դռնեն վերցված է։ Անմիջապես կվազե կերտա Սիմոն Պետրոսին եւ մյուս աշակերտին, որ Հիսուսը կսիրեր եւ կսե անոնց. Տերը գերեզմանեն վերցրին ու չեն գիտե ուր դրին զանիգա։ Այդ մյուս աշակերտը գիտենք չէ ով էր, այդ մյուս աշակերտը Հովանեսն էր։ Եվ երբ որ այս տողերը մենք կկարտանք, քույրեր եղբայրներ, մենք ինչ կպատկերացում կազմենք Մարիամի մասին, որ Մարիամն է չէր հավատա, որ իր մտքեն է չէր անցնի, որ Հիսուսը հարություն առած կեղնի։ Ստեղ կսե, որ ինքը կերտար կտեսներ եւ ման կուգա Հիսուսին, մարմինը, ոչ թե հարություն առած Հիսուսին։ Կսետերը գերեզմանեն վերցրին ու չեն գիտեր թե ուր դրին։ Ուստի Ելան Պետրոսը մյուս աշակերտը ու դեպի գերեզման գնացին։ Երկուքն ալ մեկտեղ կվազեին եւ մյուս աշակերտը, այսինքն Հովանեսը, Պետրոսեն ավելի շուտ վազելով անկի առաջ գերեզման հասավ, ծռելով նայեցավ ու տեսավ, որ կտավները հոն կկենային, բայց ինքը ներս չմտավ։ Սիմոն Պետրոս ալ հասավ, որ անոր հետևեն կուկար ու գերեզմանը մտավ եւ տեսավ կտավները, որոնք հոն կկենային։ Ու վարշամակը, որ անոր գլուխն էր, մյուս կտավների հետ չէր, հապա ծալված մեկում դրված էր։ Ուշադրություն դարձրեք այս խոսքին։ Ծալված, ակուրատնի ծալված մեկում դրված էր։ Մարմինը, երբ որ մարդը, ինչպես հրյաները կսեին, թե գողացել են, երբ որ մարմինը կգողանաս, այդ շորերը հնարավոր չէ, որ դու ակուրատնի ծալես մեկում տնես։ Պատահական բառեր գրված չէ այստեղ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Կտավները կսե ծալված դրված էր, դրանից մարդիկ միտք պիտի առնեն, որ ինքը հարություն է առե։ Եվ այն ադեն ներս մտավ մյուս աշակերտն ալ, որ առաջ գերեզմանը եկել էր, տեսավ ու հավատաց։ Վասնզի դեռ գրվածքը չէին գիտեր, թե պետք է որ զանիկա մեռելներին հարություն առներ։ Ետքը աշակերտները նորից իրենց տունը գնացին։ Հին ուխտի մարգարեների ժամանակ Հիսուսի մասին գրված էր, որ ինքը վերջը հարություն պիտի առնի։ Եսայի մարգարեության 53-րդ գլխի մեջ է գրված, ես ընդամենը մի համար կկարտամ Սաղմոսից, Սաղմոս 16:10, վասնզի իմ անձս գերեզմանի մեջ պիտի չթողես ու քու սուրբի դալ ապականություն տեսնել պիտի չդաս։ Սա իրեն մասին է գրված մեր օրհնյալ Հիսուս Քրիստոսի, իր անունը փառավորվի։ Բայց շարունակության մեջ այստեղ, սիրելի Աստծո ժողովուրդ, Մարիամը գերեզմանեն դուրսը կայնել էր գուլար, ու երբ գուլար դեպի գերեզմանը ծռեցավ նայելու, տեսավ երկու ջերմակ հրեշտակներ հանդերձներով, որ նստել էին, ուր Հիսուսի մարմինը դրված էր, մեկը գլխու կողմը ու մյուսը ոտքի կողմը։ Անոնք իրեն ասին, ով կին, ինչու գուլաս։ Սավ անոնց, անոր համար, որ իմ Տերս գերեզմանեն վերցրին ու չեմ գիտե, թե ուր դրին զանիգա։ Ինքը մինչև այս պահը չէր մտքով չէր անցնի, որ ինքը հարություն է առել արդեն։ Դուք կպատկերացնեք, Մարիամը կերտա փնրելու
մարմինը մահացած Հիսուսի, բայց կգտնի հարություն առած Հիսուսին։ Ինչ հետաքրքիր է։ Երբ անի գասավ, ետ դարձավ եւ տեսավ Հիսուսը, որ կայնել էր ու չէր գիտեր թե Հիսուսն է։ Ինչու համար չէր գիտեր թե Հիսուսն է։ Երբ որ ինքը իր աչքերով տեսավ եւ ասում է չէր գիտեր թե Հիսուսն է, իրավիճակ էր փոխվել։ Իրանք խաչի վրա տեսել էին այլ կերպ։ Եսայի մարգարեն կսե մարդկային կերպարանք չուներ, բայց իրավիճակ էր փոխվել, ինքը հարություն էր առել եւ Հիսուսը անոր սավ ով կին ինչու գուլաս, ում կփնդրես, ինքը կարծելով թե Պարտիսպանն է սավանոր Տեր, եթե դու վերցրիր զանիգա, ասե ինձի ուր դրիր զայն, որբիսի ես երտամ զանիգա առնեմ։ Չի ճանաչում այս պահին էլ, հետը գխոսա, բայց չի ճանաչե, հետաքրքիր է, իրա ներսի ուրախությունը ես կուզեմ մենք հասկնանք, երբ որ Հիսուսը սավ Մայրամ, իրա ներսը ինչ կատարվավ, սրդի թրտիրից անալ դարձավ ու սավ ռաբի վարտաբեդ այսինքն Հիսուս սավանոր ինձի մի դիպչի կամ ինձի մի բռնե ես դեռ հորս քո վելատ չեմ այս խոսքերից մենք ինչ հասկնանք որ Մայրամը գդել էր իրան Մայրամը բռնել էր իրան որ հանգարց տեղ չեշտա մյուսներն է սա ինձ գտվա այս ծևը մյուսներն է տեսնին Կսես հլա դեռ հլա ստեղ եմ հորս քով չեմ ելնի, որտեվ մենք գիտենք, որ Հիսուսը 40 օր մնաց երկրի վրա, Մայրամը բռնել էր իրան, մի գնա, կսե ես հլա հորս քով չեմ ելնի, հաբա գնա դու իմ եղբայրներուս, ուսե անոնց, ես կելնեմ իմ հորքով, ձեր հորքով, այսինքն մեզ էլ Հիսուսը ինչ երավ, սավ ձեր հայրը Հիսուսը բնականից Աստծո որդին էր, բայց մենք որդեգրության, չէ, որդեգրվել ենք, այլ է պատկերը։ Մայրամ գնաց ու աշակերտներին պատմեց, թե ինքը Տերը տեսավ եւ թե անիգա այս բաները իրեն ըսավ։ Նույն օրը սիրելիներ, երբ որ կսե մեկ շաբթի երկուներ աշակերտների հավաքված տեղը դռները գոց էին հերաների վախենալու համար։ Ինչ էր կատարվել, ինչ էր տեղի ունեցել, մարմինը չկար։ Հերաները աշակերտները ինչ կպատկերացնեին, որ հերաները նորից իրենց մեղադրանք պետք է ներկայացնեն, որ դուք եք քողացել այս մարմինը։ Եվ այս բանով իրանք վախեցած էին, դռները փակել էին, միտեղ պահվել էին, բայց այդ պահին էլ ինչպես որ Մայրամը մանկ ու կար մահացած Հիսուսին, բայց կենտանի հայտնվավ իրան։ Եվ աշակերտները վախեցած պահված էին, բայց Հիսուսը Էլիքսեմ իրավիճակ էր փոխվել, իր մարմինն էր փոխվել եւ դռները փակ էր թեպետ իրան չխանգարեց դա։ Որովհետև ի նշան այս բանի, որ մեր մարմինն էլ պիտի փոխվի, գերբնական մարմին պիտի տա Աստված մեզ, որը որ ոչ մի արգելքի չի կարող այսպես հանդիպել, ինչպես Հիսուսը դռները փակ էր եւ իրենց մեջտեղ կայնավ ուսավ խաղաղություն ձեզի, մի կվախեցեք այսինքն խաղաղություն ձեզի, ասիգա սելով իր ձեռքերը ու կողը ցույց տվեց անոնց, աշակերտներն ալ ուրախացան, երբ Տերը տեսան, եւ այդ ուրախությունը էլ մեկը իրանց միջից չէր կարող անել, որտեւ իրանք անձամբ իրենց սեփական աչքերով տեսան, ուրախացան, ամեն բան Հիսուսը ինչ սավ կատարվավ, իր անունը փառավորվի, ինքը նույնն է, սիրելիներ, եւ ինքը իրեն մեզի է հայտնել, ինքը հրաշափառ կերպով հարություն է առել մեզի արտարացնելու համար, ինչպես եղբայրն ասեց, որ մենք դատապարտված էինք, բայց իր հարությունից հետո ինքը հայտարարեց մեզ արտար, իր անունը փառավորվի։
Եվ կուզեմ մեկ արջմել խոսել 24 խոսքից մեկ քանի համար, բայց 12-ին մեկը երկվոյրակը սված Թոմասը անոնց հետ չէր, երբ Հիսուս եկավ, երբ մյուս աշակերտները ասին անոր, թե Տերը տեսանք, անալսավ անոնց, եթե իր ձեռքերու վրա բևեռներու նշանը չտեսնեմ ու մադս բևեռներու տեղը չխոտեմ եւ իմ ձեռքս անոր կողը չխոտեմ, չեմ հավատա։ Մենք այս խոսքերից կարող է շատ ու շատ քննադատենք Թոմասին։ Շատ քննադատական խոսքեր ասենք իրան, բայց ես կուզեմ շարունակությունը կարդամ, հետո հասկանանք ինչ եղավ։ 8 օր հետո դարձյալ աշակերտները նստել էին Թոմասն անոնց հետ։ Եկավ Հիսուսը, թեև դռները գոց էին, ու կայնեցավ անոնց մեջտեղը ուսավ. խաղաղություն ձեզի։ Նորից էլի կսե խաղաղություն ձեզի։ Հիսուսն է կսե, չէ՞ մեզի խաղաղություն ձեզի։ Իրա տված խաղաղությունը իրական խաղաղություն է, աշխարհի տված խաղաղությունը չէ։ Աշխարհը մեպամ վերջի օրերի ժամանակ պիտի Պողոս առաքյալը կսե, երբ լսեք թե խաղաղություն ու ապահովություն է, սա կեղծ է։ Բայց Հիսուսը իրական խաղաղություն կուտա մեզի։ Ետ գսավ Թոմասին, մադդ հոսպեր, ու նայ իմ ձեռքերիս եւ բեր քու ձեռքդ ու իմ կողս խոտե, եւ մի լարանավատ հաբա հավատացյալ։ Տված չէ թե Թոմասը եկավ, մադը կողեց, թե չկողեց, էական չէ, բայց Թոմասը երբ որ տեսավ, Թոմասը աշակերտներից վերջինն էր, որ ինքը տեսավ Հիսուսին, հետո հավատաց։ Բայց կարևոր մի բան, Թոմասը պատասխան տվավ ու սավանոր, իմ Տերս եւ իմ Աստվածս։ Մինչ այդ, երբ որ աշակերտները տեսել էին Հիսուսին, որևիցե մեկը այս ծևի խոսք չէր ասել, բայց Թոմասը եղավ առաջինը, որ ինքը սավ իմ Տերս ու իմ Աստվածս, ընդունեց որպես Աստված հարություն առած։ Հիսուսը սավ անոր, որովհետև դուն ինձ տեսար, ադոր համար հավատացիր, երանի անոնց, որ տեսած չեն ու կհավատան, երանի են մարդուն, որ իրանց միջոցով, աշակերտների միջոցով տարածվավ Աստծո խոսքը, բարի լուրը, այս ավետյաց, եւ երանի են մարդուն, որ այս խոսքերով եկե տեղի հասե ու մենք հավատացել ենք։ Ուրեմն Աստծո երանությունը կպատկանե ինձ ու քեզի, որ մենք այսօր այստեղ ենք։ Իր անունը փառավորվի սիրելիներ։ Իհարկե մենք կրնանք շատ երկար խոսանք, բայց եղբայրներս ասելու խոսք ունենան, թող այսքանով ես կուզեմ սահմանափակվեմ, իր անունը փառավորվի, ամեն։
Մեր Տիրոջ անունը փառավորվի։ Կուզեմ նորից Աստծո վրայով խոսքը մեր մեջ այդ հաստատությունը մեր բերանից դուրս գա Քրիստոս հարյավ իմ մերելոս օրհնյալ է հարությունը Քրիստոսի Տիրոջ անունը փառավորվի։ Ես նախքան խոսքը սկսել եք ուզենայի հայտնության գրքից մեկտեղ հիշադակեի նոր շարունակեմ խոսքս այս մեծ ողորմության համար, այսինքն այս հարության վրայով, հավիտենական կյանքի մերելների հարության վրայով, որ ավետարանը մեզի խոսք կղրգե, այս մարդկային ունակությունը, բանականությունը, մարդը ունակ չէ իր կերպարով հասկնա այս խոսքերը, բայց մենք այսօր ողորմություն ենք կդել, որպեսզի հավատքով ընդունենք ու հավատքով երկինքը տեսնենք ու այն թուրն որ մեզի համար բացված է երկնքում այդ տեղից ներս մտնենք դեպի հավիտենություն իր անունը փառավորվի այսպես է գրված Մովսեսի երգը եւ գարի երգը ասելով մեծ եւ զարմանալի են քո գործերը Տեր Աստված ամենակալ արդար ու ճշմարիտ են քո ճանապարհները ով սուրբերի թագավոր Ով է, որ քեզանից չվախենա, ով Տեր, եւ քո անունը չփառավորե, որ դու ես միայն սուրբ, վասնզի բոլոր ազգերը կգան եւ քո առաջին երկրպագություն կանեն, որովհետեւ քո իրավունքները հայտնվեցան, փառք իրան, ժողովուրդ ջան, այս մեծ ու զարմանալի են քո գործերը Տեր Աստված ամենակալ, այս հրաշք է, որ երկինքն է այսօր մեզի համար բացվել, որ մենք այսօր հույսով կբնակենք երկրի վրա, իմ անձս հույսով կբնակվի առաքյալ ըքսե, թող իր անունը փառավորվի, այսպես է գրված Թեսաղոնիկեցի թղթերում, չենք ուզում եղբայրներ, որ տգետ լինիք ննջեցյալների նկատմամբ, որ չտրտմիք ինչպես ուրիշները, որոնք որ հույս չունին, որովհետև գսե եթե կհավատանք, թե Հիսուսը մեռավ ու հարություն առավ, Աստված դիննջացյալները Հիսուսով բերե, ուրեմն գսե իրար մխիթարեցեք այս խոսքերովը, փառավորվի Աստված, ժողովուրդ ջան, մենք այս խոսքերը, որ այսօր ամենքս կլսենք, գրված է Երանի է ցեզի, որ այս խոսքերը կլսեք այսօր Երանի է մեզի, թող իր անունը փառավորվի, առաքյալ է այս խոսքերի հիմքով, այս կյանքը երկնքի հաստատությունը իր վրա ունենալով, գսե ես աղբ կհամարեմ ամեն բան, որովհետեւ Քրիստոսի շահեմ։ Շարունակության մեջ էլ գսե թե որովհետեւ մեռելների հարությանը հասնեմ։ Թող Տիրոջ անունը փառավորվի քուրեր եղբայրներս մեծ ողորմության համար, որ Տերը մեզի այսօր բոլորիս պատրաստել է այս կյանքը, որովհետեւ մենք այսօր որ կաբրենք երկրի վրա, իր անունը փառավորելով սպասենք իր հայտնությանը, թող իր անունը փառավորվի։ Ես նոր նստած տեղս այդպիսի միտք եկավ, կուզեմ կիսվիմ ձեզի հետ Պետրոսը Հիսուսին ասեց, թե դու ես, ով եմ ես, հա, երբ որ Հիսուսը հարցներ, թե ինձի համար ինչ կսեն, ասեց դու ես Աստծո որդին։ Հələ տեսեք, ինքը տեսավ, որ ասեց, որ ինքն է Աստծո որդի, բայց մի քիչ հետո անցավ, որ Հիսուսը խոսիր իր չարչարանքի հարության մահվան համար, ասեց քավ լիցի, քեզ հետ այդպես բան չեղնի։ Ես կմտածեմ, թե ինչ կաներ ցավացել Պետրոսի սիրտը, ինչ կաներ իր սիրտը կբել Հիսուսի սրտին, որ այդ խոսքը օրսես պետք է ես մեռնիմ, չարչարվիմ, հարություն առնիմ, այդ ցավը իրան ինչքան պատեց, որ այն որ քսեր հարություն պետք է առնի, այդ ցավը ավելի բարձրացավ այդ հարությունից, ժողովուրդ ջան, ասեց քեզ հետ այդպես բան չեղնի, բայց այսօր ժողովուրդ ջան, Տերը մեզի բնականաբար ողորմություն է, որովհետեւ մենք կրնանանք այդ ցավը երկրի վրա չտեսնենք, այլ իր հարությունը տեսնենք, իր խաչելությունը տեսնենք, որ ինքը սիրով մեզի համար իր արյունը թափեց ու այդ արյունը մեր վրա է։ Տիրոջ անունը փառավորվի, ժողովուրդ ջան, եղբայրը Կարուշ աղբերը հիշեցրեց այդ խոսքերը, ես էլ կուզեմ նորից ու նորից հիշադակեմ, գնացին քահանայապետներն ու փարիսեցիները Պիղատոսի մոտ, ասեցին Պիղատոսին, թե պահաբաններ թիր, չեղնի թե մեռելը կողնան,
մերել է կողնանցեն հարություն առը։ Այսինքն այդ հարությունը ինչքան ահավոր է այսօր աշխարհի վրա, որտեղ աշխարհը կսե ուտենք ու խմենք, որտեղ երկուս պետք է մեռնենք։ Աշխարհը կպահե հարությունը, չկա հարություն։ Մեռնենք, վերջանանք։ Ինչքան դժվար է իրանց համար այս կուլ տալը, այս որովհետեւ կսե չգան մերել է կողնանցեն հարությունը առը։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ժողովուրդ ջան։ Իրոք այդ կան խոսած Հիսուսը եղբայրը նորից հիշադակեց այդ մասին, ժողովուրդ ջան, Մայրամը գնաց գերեզման, ասեց ուր ես դրել մեռելը։ Երբ որ Հիսուսը ասեց Մայրամ, ասեց Ռաբունի։ Այսօր մենք այդ հարության խոսքերի մասնագետն ենք, քույրեր եղբայրներ, մենք իրապես ողորմություն ենք գտել, որ մենք այդ հույսով կբնակվենք երկրի վրա։ Ես մեկտեղ էլ կուզեմ հիշադակեմ Աստծո խոսքից, երբ որ Պողոսը կանգնած էր թագավորի առաջ, Ֆելիքսի առաջ, հետո Ագրիպասի առաջ, հələ տեսեք, քսեր այս մեկ խոսքի համար, որ նրանց միջումը կանգնած աղաղագեցի, թե մեռելները հարություն առնելու համար եմ ես այսօր դատվում։ Մեռելների հարության մասին կխոսիշտ, որի համար բռնել էին իրար կդատեին։ Աշխարհը ինչ ձևի կպահե այս հարությունը, ժողովուրդ ջան։ Որտեւ մարդկային ունակության անհասանելի է այս խոսքը։ Կսե, երբ որ կանգնավ Ագրիպասի առաջ, Պողոս ասեց, ինչ անհավատալի բան է երևում ձեզ, որ Աստված մեռելներին հարություն կուտա։ Ինչ անհավատալի բան է։ Մենք շատ քուրեր ու եղբայրներ ենք ունեցել, որոնք որ նախքան ընջելը տեսել են Տիրոջը։ Տեսել են հավիտենական բնակարանը, որ դերտան ու երկով գնացել են։ Տիրոջ անունը փառավորվի։ Ես շատ անգամներ Նարեգացուց օրինակ եմ բերել, Նարեգացին կսե օրը հոգեվարքի դարձրու ինձ համար մի տոն ցնծության։ Այսինքն այնտեղ Երանի օր ես պետք է երթամ։ Այդ օր պետք է մեռնիմ, այդ րոպեն օր պետք է այսինքն ոդկս տնեմ այնտեղ, այդ հոգեվարքի ժամանակը դիգնձ եղնի տոն ցնծության։ Երանի այդ խոսքերին, որ մեզի համար է եղնի այդ խոսքերը։ Տիրոջ անունը փառավորվի։ Քրիստոս պիտի չարչարվի, թագավորի առաջ կայնած կխոսի։ Եվ նա առաջինը մեռելներից հարություն առած լույս պիտի քարոզե ժողովրդին եւ հեթանոսներին։ Եվ նա այս պատասխանը տալիս Փեստոս ասեց. «Գժվել ես»։ Պողոս գժվել ես, ես ինչ կխոսիս, ինչ մեռելների հարություն։ Շատ ես կարտացել, կարտացածդ քեզի գժվեցրել է։ Ասեց Ագրիպասն էլ Պողոսին ասեց. «Քիչ կմնա որ ընձել դարձնես հավատացյալ»։ Մենք այսօր դարել ենք հավատացյալ, ժողովուրդ ջան։ Այդ քիչ մնալ չկա մեզի համար։ Մենք այսօր հավատացյալ ենք դարել, մենք այսօր Քրիստոսի հարությանը այս խոսքերին մասնագից ենք հոգիով, Տիրոջ անունը փառավորվի, ժողովուրդ ջան։ Տերը մեզի ողորմությունների մեղքերից զատել է։ Այսպես ասեմ, գրված է Գործք առաքելոցի մեջ, ուրիշ մեկով փրկություն չկա։ Ուրիշ անուն էլ չկա երկրի վրա, ժողովուրդ ջան։ Մենակ այդ մի անունն է, Հիսուս անունն է, որ մեզի համար խաչվավ, հարություն առավ, ու մենք էլ մեզի էլ կպատրաստվե, որպեսզի մենք իրան դիմավորենք։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Քուրեր եղբայրներ, մենք իրա վերքերով, խոցերով բժշկվել ենք այսօր։ Ու մենք բոլորս այսօր կսպասենք իրա հայտնությանը։ Մեր Տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ, քուրեր, օրհնյալ է մեր Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Ես էլ ուզում եմ խոսալ եղբայրներիս խոսքը շարունակել Քրիստոսի հարության վերաբերյալ, որ մենք այո մեր հավատքը մեզ կապե Քրիստոսի հետ։ Զատիկը կատարվել է, որպեսզի ես ու դու Աստծո հետ մեկանանք, եղբայրներ, քուրեր։ Եվ հիշում եք Հիսուսը ասեց, Պողոս առաքյալի խոսքերն եմ հիշեցնում, մեր զատիկ Քրիստոս է զոհվել, եղբայրներ, քուրեր, որպեսզի մենք նոր խմոր դառնանք, նոր զանգված եղնենք մեր Քրիստոսի հետ եւ մեկանանք Աստծո հետ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Այո, զատիկի ուրախության հարության լուրը կայանում է նրանում, որ ոչ թե այո Հիսուսը մեռելներից հարություն է առել,
նա հարություն է արել, որպեսզի մենք մեզի կյանք տա, այն կյանքը, որ ծածկված էր հավիտենական, մեզ այդ կյանքին հաղորդ դարձնե, եղբայրներ քույրեր։ Զադիգի խորհրդի ուրախության լուրը սա է, որ դրա համար ես ուզում եմ կարդալ ուրեմն Հովանու ավետարանից, երբ որ հիշում եք Ղազարոսը մահացել էր, երկու քույր ուներ, Հիսուսը այցելեց, արդեն Ղազարոսը մեռած էր, 4 օրվա գերեզման դրված էր։ Բայց կուզեմ այս խոսակցությունը կարդամ, այն զրույցը, որ տեղի ունեցավ Հիսուսի եւ Ղազարոսի քույրերի միջեւ։ Երբ որ Հիսուսը եկավ այցելեց արդեն Մարիամի եւ Մարտայի տունը եւ քույրերը Մարիամը տան մեջ նստել էր, Մարտա սավ Հիսուսին. «Տեր, եթե հոսը լայր իմ եղբայրս չէր մեռնի»։ Զրույց է տեղի ունենում, եղբայրներ քույրեր, վիշտ էր տեղի ունեցել, բաժանում էր տեղի ունեցել, մահ էր եղել, եւ իրանք ինչպիսի սպասելիք ունեին, չէ, Հիսուսին լուր էին ուղարկել, որ Ղազարոսը հիվանդ է, եւ Տերը այդպես իմացավ, բայց միանգամից այդպես անմիջապես, երբ որ կկարդանք, ինքը չեկավ այդ տունը Մարիամի եւ Մարտայի, բայց երբ որ եկավ, հիմա մեր բոլորի կյանքի մեջ է լինում են, չէ, խնդիրներ, դժվարություններ, երբ որ մենք ուզում ենք, որ Տերը անմիջապես այդպես պատասխան տա, մի հատ խնդիր է, մի հատ լուծում է, բայց սա կարծես թե ավելի այսպես լուրջ խնդիր էր, հա, եղբայրը հիվանդ է, Հիսուսի կարիքը կա, որ Տերը ներկա գտնվի, որտեվ մեկը չկար, չէ, որ կարողանար հիվանդին բժշկել, որտեվ գիտենք, որ այո Հիսուսը հրաշքներ ու զորություններ կգործեր, եւ այս փապագով ու հույսով Մարիամն ու Մարտան լուր էին ուղարկել Հիսուսին, բայց կարծես թե Հիսուսը ուշանում էր, բայց եղբայրներ քույրեր, Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսը երբեք չի ուշացել եւ երբեք նա չի շտաբում, նա գալիս է ճիշտ ժամանակին, բոլորիս կյանքի մեջ, ինչ խնդիրներ ու դժվարություններ ունենանք, ինչ խնդիրներ ունենանք, երբ որ մենք դիմենք Տիրոջը, կաղաղակենք Տիրոջը, իմացեք, Տերը չի ուշանում եւ չի էլ շտաբում, նա գալիս է ճիշտ ժամանակին, թող Տիրոջ անունը փառավորվի։ Եվ ես ուզում եմ կարդալ այս զրույցը, որպեսզի մեր հավատքը հաստատվի Տիրոջ վրա, Աստծո խոսքի վրա, որ մենք միանանք Տիրոջը, մեկանանք Տիրոջ մեջ, որպեսզի այո Պողոս Արաքյալի շատ ագեցուստի տոն կատարեք ոչ թե չարության, անհանձգամության, անխմորյալ հացով, այլ անկեղծության, անխմոր հացովը, որ Հիսուս Քրիստոսն է, եղբայրներ քույրեր։ Տեր ուզում է, որ մեր ուրախությունը, այո տոնակատարությունը ոչ թե լինի դրսի երևույթները, երևծած բաները, այլ սրտի ներսի ծածուկ մարդը, որը կուրախանա, որի երջանկություն, ուրախություն, ինչպես երկի մեջ հիշեցինք, դու ես իմ հոգու երջանկությունը, իմ հոգու ուրախությունը, փառք Տիրոջը։ Եվ այսպես կարդամ, բայց ինչ ասեցին, բայց պիտի կարդամ ուրեմն Մարտասավ Հիսուսին, Տեր, եթե հոսը լայր իմ եղբայրս չէր մեռնի, բայց գիտեմ թե հիմա էլ դու ինչ որ խնդրես Աստուծո Աստված պիտի տա քեզի։ Եվ Հիսուս ավանոր, քու եղբայրդ հարություն պիտի առնե։ Մարտասավ անոր, գիտեմ թե հարության ժամանակը վերջին օրը հարություն պիտի առնե։ Հիսուս ավանոր, ես եմ հարությունն ու կյանքը, նա որ ինձի կհավատա, թեև մեռնի պիտի ապրի, եւ նա որ կենտանի է ու ինձի կհավատա, հավիտյան պիտի չմեռնի։ Դու կհավատաս այսօր։ Եղբայրներ քույրեր, ես եւ դու կհավատանք այսօր, որ Հիսուսն է հարությունը եւ կյանքը։ Փառք տանք Տիրոջը, եղբայրներ քույրեր։ Մենք հավատացինք, ինչպես Պողոս Արաքյալը Պետրոսը, չեք Տեր որու էր տամ, դու հավիտենական կյանքի խոսքեր ունիս։ Դու ես հարությունն ու կյանքը։ Եղբայրներ քույրեր, Մարիամի մեջ կար հավատք, որ այո վերջին օրը Հիսուսը պիտի հարություն տար, չէ՞։ Գիտեմ, որ Տեր վերջին օրը հարություն պիտի առնի, բայց Հիսուս չի եկել մենակ վերջին օրվա համար, եղբայրներ քույրեր։ Ես պիտի կարդամ այդ մասին, նույն Հովանու ավետարանի մեջ գրված է այդ մասին, քույր եղբայրներ ջան։ Խոսում է Հիսուսը այն մասին, որ ուրեմն կա եղբայրներ քույրեր, երկու հարություն, մեկը դա վերջի օրվա հարությունն է, որ ինչպես Սուրբ Գրքի մեջ կարդում ենք, որ այո, ժամանակ պիտի գա, Հիսուսը խոսեց այդ մասին, ես կարդամ այդ համարը, նորից Հովանու ավետարանի մեջ է գրված,
ուրեմն 5-րդ գլխի 29 համարը 28-ից Այսօր վրա մի զարմանաք, վասնզի ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմաների մեջ եղողները անոր ձայնը պիտի լսեն ու դուրս պիտի գան, անոնք որ բարի գործել են կյանքի հարության համար եւ անոնք որ չար գործել են դատապարտության հարության համար։ Եղբայրներ, քույրեր, սա այն օրն է, երբ Մայրամ ասում էր, գիտեմ, որ ժամանակ պիտի գա, վերջին օրը նա հարություն պիտի առնի, բայց Հիսուսը միայն չի խոսում վերջի օրվա համար։ Վերևի համարներից կկարտամ, եւ Հիսուսը ասում է 25 խոսքը. ճշմարիտ կսեմ ձեզի, թե ժամանակ պիտի գա եւ հիմա այլ է, հիմա է ժամանակը։ Այն ժամանակ Հիսուսը ասում էր հիմա է, այսօր Աստծո խոսքը նույնն է երեք, այսօր հավիտյան, ասում է հիմա է, եւ ո՞րն է ժամանակը, եղբայրներ, քույրեր, կարդամ, եւ հիմա է, երբ մեռելները պիտի լսեն Աստծո որդու ձայնը, եւ անոնք որ կլսեն, պիտի ապրին։ Եղբայրներ, քույրեր, անոնք որ կլսեն Աստծո որդու ձայնը, եւ ո՞րն է Աստծո որդու ձայնը, եղբայրներ, քույրեր, որ այսօր հիմա է այդ օրը, որ լսում են եւ ինչ ենք լսելու, որ Հիսուս եկել է, եղբայրները խոսած են այդ մասին, որ նա խաչվել է, այո, Զադիկի մեջ ունի երկու ընթացք, սկիզբը դա խաչելությունն է եւ վերջը հարությունն է։ Հիսուս խաչվել է մեր մեղքերի համար, եղբայրները խոսացին, եւ հարություն է առել մեզ արտարացնելու համար։ Եվ այս հավատքով ենք, որ մենք, երբ որ լսում ենք Աստծո որդու ձայնը, մեռելներից կենտանանում ենք, մեռած գործերից դառնում ենք կենտանի Աստծուն։ Դրա համար վերջի օրվա համար, որ պիտի լինի կյանքի հարությունը եւ դատապարտության հարությունը, Հիսուսը ասում է, որ անոնք որ բարի գործել են, այսինքն բարին են գործել, ովքեր են որ բարին են գործել, բարի գործողները նրանք են, որ հավատացել են Քրիստոսին։ Իրանց կյանքը Քրիստոսով է փոխվել։ Պողոս առաքյալը ասում է, մենք մեղքերի մեջ մեռած ենք, ինքը մեզի կենտանացրեց։ Եվ մենք կենտանացած լինելով, եղբայրներ, վերստին ծնվելով Քրիստոսի վրա եղած հավատքով ենք, որ բարի գործեր ենք գործում, եղբայրներ, քույրեր։ Բարի գործը նա չէ, որ մենք աշխարհում էլ չէ, բարի գործեր են գործում։ Այսօր էլ իշքան մարդիկ կան, որ բարի են գործում, բայց եղբայրներ, քույրեր, Քրիստոս պիտի կենտանացնե, ովքեր որ կլսեն Քրիստոսի ձայնը, որովհետև բոլոր աշխարհ, ասում է, նորից կարդամ, կուկա ժամանակ եւ հիմա, երբ մեռելները պիտի լսեն Աստծո ձայնը։ Մեռել մենակ նա չէ, որ մարդը կարող է ֆիզիկապես մահանա։ Մենք սա ենք հասկանում, բայց հիշենք, որ Եդեմական պարտեզում, երբ որ Աստված Ադամի հետ խոսեց, ասեց Ադամ, երբ կենաս ծառից կեր, եւ բարի չարը գիտության ծառը չուտես, որը ուտես, անշուշտ կմեռնես։ Մենք այս մահը շատ անգամ չենք ուզում տեսնել։ Մենք ավելի շատ ողբ ենք անում ֆիզիկական մահի համար, բայց չենք ողբում անում, որ մարդը հոգեվորապես է մեռած։ Եղբայրներ, քույրեր, ֆիզիկական մահը բոլորը պիտի ճաշակեն, եւ այն մարդիկ, ովքեր որ հոգեվորապես չեն կենտանացել, այո, կկատարվի խոսքը, որ հարություն կառնեն դատապարտության համար։ Թող Աստված մեր բոլորի միտքը արթնացնի, եղբայրներ, քույրեր, եւ խոսքս կուզեմ ավարտեմ, որից հետո կան հայտարարություններ եւ մենք նորից պիտի աղոթ կենենք, որ Կողոսացիս թղթերի մեջ մեր կյանքի մեջ սա կատարվել է եւ թող Աստված հաստատե, որ այս խոսքը ավելի հաստատվի։ Ուրեմն երկրորդ գլուխ 20 համարը, եթե դուք Քրիստոսի հետ այս աշխարհի սկզբունքներին մեռաք, խաչելությունը, չէ, Քրիստոսի հետ խաչ է ելանք, եղբայրներ, քույրեր։ Եթե այս աշխարհի սկզբունքների հետ մեռանք, երրորդ գլուխ առաջի խոսքը, արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը, վերի բաների վրա մտածեցեք, ոչ թե աշխարհի երկրի վրայինների, վասնզի դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ադեն դուք էլ անոր հետ փառքով պիտի հայտնվի։ Փառք Տիրոջ, եղբայրներ, քույրեր, թող Տիրոջ անունը փառավորվի։